Բարևձեզ, սիրելի եկեղեցիներ, ես էլ փորձեմ կարճ կապեմ, ասեմ մի քանի փաստ, փաստ համար մեկ, թշնամու մոտ խուճապա, դա ակնհայտ է, խուճապա ու տագնապ, շատերը նիկոլականների արդեն իսկ համ գիտակցում են, համ հաշտվել են, որ իրանք պարտվել են, ու իրանց մնացել է 6 օր ժամանակ. Մենակ մի հոգի դա դեռ չի հասկացել, որով հետև իրա ոտքերը իրականությունից կտրված են և գետնուց։ Նոր իմ գործընկերը ասեց, որ հոգեկան վիճակի վերաբերյալ, այո, դա էլ է փաստ, փաստ համար երկուս, և իրան որևէ հոգեբուժարան չի օգնելու, դա անդառնելի է իրա վիճակը։ Հետո, տեսեք, փաստ երեք, ինչու մենք, որովհետև երկու պարզ պատճառ, որովհետև մենք փորձարկումների ոչ իրավունք ունենք, ոչ էլ ժամանակ, պետք է գա թիմ, որը ունակ է աշխատել և դա ապացուցել է մի քանի անգամ, որը հստակ գիտի ինչ է անում, ունի ուժեղ թիմ և գաղափարներ, իրավիճակը վերցնելու իր ձեռքը և կայունացնելու սկզբի համար և հետոն դարձնելու ավելի պայծառ, իրանց հետ ապագա կա, բայց այդ ապագան մռայլ է և անհասկանալի։ Ժորջան, ապագա ամեն դեպքում կա, հարցը ինչպիսին է այդ ապագա լինելու, դրա մասին եմ ասում, դրա համար բոլոր մեր հայրենակիցներին կոչ եմ անում, չկա չգնալ ընտրությունների, ժողովուրդ, չկա, ես ոնց որ սիմպատիշնի տղայա, պենանք սրան լավ ես անգամ էլ ընտրենք, էքսպերիմենտների ժամանակ մենք չունենք, ոչ էլ կրկնում եմ իրավունքը դրա ունենք, ուրեմը ամսի 20-ին, համար 24, բոլորս իրար հետ, տվեք մեզ հետ քվեն վստահության և միասին դեպի ուժեղ Հայաստան, գրակասում։